Լին Լենդ ընկերության նախաձեռնությամբ Հայաստանում առաջին անգամ աղբը տեսակավորվելու է օգտահանված նյութերը վերամշակվելու։ Մաքուր հայրենիք կարգախոսը որդեգրած ընկերությունը Հայաստանում աշխատանքներ է սկսել 2009-ից։ Առաջին փուլը տեսակավորման կայանի ստեղծումն էր, որին հաջորդելու է Երևանում վերամշակման գործարանի հիմնումը։ Ամսական 3 միլիոն դրամ վճարելով Վանաձորի համայնքային բյուջե, Լին Լենդը 25 տարով ստացել է աղբի տեսակավորման բացառիկության իրավունք։ Աղբահանող ձեռնարկությունները պարտավորվել են քաղաքի աղբը Աշչուտի աղբավայրի փոխարեն տեղափոխել Վանաձորի աղբի տեսակավորման կայան։ Այստեղ առանձնացվում են պլաստիկը, պոլիեթիլենը, թուղթը, ապակին մետաղը։ Օգտահանված նյութերը պատրաստվում են վերամշակման փուլին։ Արդյունքում Աշչուտի աղբավայր տեղափոխվում է միայն կենցաղային աղբը, որը հողի մեջ լուծվող աղբ է, այրելու կարիք չկա և իրենից լուրջ վտանգ չի ներկայացնում։ Աղբը լուրջ արժեք է, սա ճշմարտություն է, որով շատ երկրներ են առաջնորդվում։ Հայաստանում դեռևս շարունակում են աղբը այրել։ Այրումից առաջացած թունավոր նյութերը մարդու առողջության համար լուրջ սպառնալիք են։ Հսկականակությամբ օգտահանված այս նյութերը մինչև այժմ տեղափոխվել են աղբավայր և այրվել, կամ էլ տարբեր բնակլիմայական ազդեցությունների ներքո արտադրել թունավոր նյութեր, վտանգելով հարակից համայնքների բնակիչների առողջությունը։ Այժմ աղբավայր է հասնում աղբի չնչին մասը, աղբատար մեքենան օրական միջին հաշվով 15 երթ է կատարում Վանաձորի տեսակավորման կայան։ Արդեն մաքուր աղբը Green Land ընկերության միջոցներով նոր տեղափոխվում է Արջուտի աղբավայր։ Կենցաղային աղբի կառավարման միջոցով Վանաձորը բնապահպանական լուրջ խնդիր է լուծում։ Աղբավայր տարվող աղբի ծավալները նվազում են դրանց որակական ցուցանիշը բարձրանում։ Բացի այդ, աշխատատեղի հարցը լուծվում այն քաղաքացու համար, ով ուրիշ աշխատանքի հնարավորություն չունի։ Green Land ընկերության Վանաձորի աղբի տեսակավորման կայանում այսօր 30-ից 40 մարդ է աշխատում, 50-ից 100 000 դրամ աշխատավարձով։ Ընկերությունը խրախուսում է նաև հաշվանդամների ներգրավվածությունը և պատրաստ է աշխատանքի ընդունել այն մարդկանց, ովքեր սովոր են աղբից օգուտ քաղել, դրա համար առաջարկելով ավելի քաղաքակիրթ տարբերակ։ Ընդհանրապես մեր համակաղակացիներից կխնդրեի, որ այդ աղբամանների աղբի հետ կապված այդ նախ այդ քուջուջանելուն թարգ է, թարգ տային, էլի։ Նա մեր ազգին հարիշ չի դա առաջինը, երկրորդը շատ հաճակող բիզնես է։ Եթե ինչ-ինչ պատճառներ ունեն, ես կառաջարկեի գան Green Land ընկերությունը պատրաստ է իրանց աշխատանքով ապահովելու ավելի հետաքրքիր տարբերակով։ Ապահովը մենք նորմալ աշխատավարձ, նորմալ մարդկային պայմաններ էլի, ոչ թե աղբի մեջ քուջուջանելը։ Աղբի նկատմամբ վերաբերմունք է անհրաժեշտ, որը Հայաստանում, մասնավորապես Վանաձորում, նոր է ձևավորվում։ Բնապահպանական լուրջ խնդիրը, որը առկա է Հայաստանում և ամբողջ աշխարհում դեռևս տարիներ առաջ սկսել են աշխատանք տանել, այսինքն դեռ ընտանիքներում տանը կենցաղային ամբողջ աղբ տեսակավորվում է և հետո նոր հասնում է աղբաման, փողոցային աղբամանի մեջ, և աղբամանից հետո նոր նա անցնում է արդեն տեսակավորման, վերամշակման իր փուլերը։ Քանի դեռ Հայաստանում, մասնավորապես Վանաձորում, առանձնացված տարատեսակ աղբարտղեր չկան, խնդիրը լուծում է տեսակավորման կայանը։ Վերամշակելուց հետո օգտահանված նյութերից նոր արտադրանք են ստանալու, տարաբնույթ կենցաղային իրեր, որոնք միգուցե մի օր կրկին հայտնվեն այն տանը, որտեղից ողբես աղբ դուրս են նետվել։ Աննա Պեչենևսկայա, Արտակ Բրուդյան, Ֆորտունա, Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեշ։